ողջույն սիրելի բարեկամներ աստված օրհնի յուրաքանչյուրիդ որ այսօր միացել եք միասին պաշտելու երկրպագելու տիրոջը միացել եք այս կիրակնօրյա պաշտամունքին կիրակի օրը տերունական օր է տիրոջ օրն է քրիստոնյա աշխարհը սովորություն ունի ամեն կիրակի օր հավաքվել միասին լինել միասին որպեսզի հավաքական միասնական պաշտամունք երկրպագություն գովերգություն օրներգություն փառաբանություն մատուցի հորը որդուն եւ սուրբ հոգուն մենք էլ կոչ ենք անում որ ձեր գտնված վայրերում եւ տեղերում մեզ հետ միասին օրտնեք մեծարեք տիրոջը միացեք եւ միասին պաշտենք երկրպագենք ամենակարող Աստծուն եկեք տերունական աղոթքով սկսենք ծառայությունը հայր մեր որ երկնքում ես Արքայություն եւ զորություն եւ փառք Հավիտյան ամեն երկրպագում են քո Սուրբ անուն ամենակարող Տեր Աստված արարի երկնի երկնքի տեսանելի եւ աներևույթ բաների երկրպագում պաշտում են քեզ մեր Տերը Հիսուս Քրիստոս Աստծո որդի ծնված Հայր Աստծուց միացին այսինքն հորիությունից երկրպագում են քեզ Սուրբ Հոգի անեղ ու կատարյալ բնություն որ խոսեցիր օրենքի եւ մարգարեների միջոցով եւ ավետարանում քարոզեցիր հորդանանում եւ բնակվեցիր բոլոր սրբերի մեջ երկրպագում են քեզ հայր որդի եւ սուրբ հոգի խոնարհվում արչեպդ տալիս քեզ փառքը պատիվը զորությունը ամեն փառք ամեն օրդնություն միայն քեզ է վայելում դու ես արժանի որ ընդունես այս երկրպագությունը Կրկին վկայում հրճակում ենք քո սրբությունը, արդարությունը, մաքրությունը, միանում ենք երկնային զորքերի բազմությանը, միանում ենք աշխարհում տարածված քո ժողովրդին, որոնք քեզ երկրպագում են, որոնք քեզ փառաբանում եւ օրհնում են։ Տեր փառք պատիվ քեզ։ Ընդունիր մեր այս երկրպագությունը, ընդունիր այս ծառայությունը, ընդունիր մեր խոնարհությունը, որ խոնարհվում ենք առջևդ։ Խնդրում քո օրհնությունը եւ աստվածային առաջնորդությունը։ Շնորհակալ ենք Տեր, որ դու լի ու լի պահեցիր, պաշտպանեցիր մեզ։
հոգացիր մեր կարիքները եւ շնոր արեցիր որ մեկ անգամ եւս քո ժողովրդ հետ միասին փառավորեն կորտնեն քո սուրբ անունը ներիր մեզ Տեր մեր մեղքերը ներիր մեզ մեր հանցանքները մենք մարդ ենք սխալական ենք մենք հողացին ենք Տեր ներիր մաքրիր սրբիր սրբիր որ մենք ավելի մաքրվենք ջունից էլ ավելի սպիտակ լինեն մեր կարմիր մեղքերը քո սուրբ արյունովդ լվա մեզ զոպայի մշտիկով մաքրիր որ արժևը սրբանանք օրտնիր մեր միտքը սիրտը կենտրոնանա քեզ վրա որպեսզի ճշմարիտ երկրպագություն ու պաշտամունք մատուցենք հորը որդուն եւ սուրբ հոգուն Տեր առաջնորդիր մեզ առաջնորդիր մեր երկիրը շնորհակալ ենք խաղաղության համար շնորհակալ ենք քո բարի աչքի համար շնորհակալ ենք կյանքի առողջության համար եւ հավատում ենք որ պիտի օրտնես Հավատում ենք, որ քո ձեռքդ մեզ վրա է, եւ մեզ ուշ կարողություն պիտի տաս, որ հաղթահարենք եւ դուրս գանք այս ժամանակավորով, ժամանակավոր թեթև նեղություններից եւ օգտվելով քո զորությունից, քո շնորհքից, պիտի մնանք հավատարիմ, տոկուն, հաստատ քո մեջ։ Հիսուս Քրիստոս Աստծո որդի, օրդնիր առաջնորդիր այս պաշտամունքը, թող ամեն սիրտ միանա Ամեն հոգի, ամեն լեզու դավանի, թե դու Տերն ես, Հիսուս Քրիստոսը, աստծովորդուն, աստծովորդին, որ ունես անուն, ունես գերազանցություն, մեծություն, ամեն անուններից վեր։ Մենք փառավորում ենք քեզ, բարձյալ Աստված, եղիր եւ առաջնորդիր մեզ, Հիսուս Քրիստոսի անունով ենք խնդրում, ամեն։ Սիրելի բարեկամներ, այսօր սովորության համաձայն պետք է ընթերցենք Սաղմոս։ Ընտրել եմ Սաղմոս 8-ը։ Եկեք միասին թե լսենք եւ թե ընթերցենք Սաղմոս 8-ը։ Այսպես է սկսում. Ով Տեր, մեր Տերը, ինչ գերազանց է քո անունը ամբողջ երկրի վրա, որ քո փառքը երկինքներից վեր հաստատեցիր։ Մանուկների ու ծծկեր երեխաների բերանով զորություն սահմանեցիր քո ճշտամիների պատճառով, որ լրացնես ճշտամուն եւ վրիժառուին։ Երբ տեսնում եմ երկինքը, քո մատների գործը, լուսինն ու աստղերը, որ դու հաստատեցիր, մարդն ինչ է, որ նրան հիշում ես, կամ մարդու որդին, որ այցելում ես նրան։ Քանի որ նրան փոքրինչ ցած արիր, քան հրեշտակներին եւ փառքով ու պատվով պսակեցի նրան։ Քո ձեռքերի գործերի վրա իշխանություն տվեցի նրան։ Ամեն ինչ դրեցի նրա ոտքերի տակ, բոլոր ոչխարներն ու արջարները, նաեւ վայրի գազանները, երկնքի թռչուններն ու ծովի ձկները եւ ինչ որ անցնում է ծովային ճանապարով։ Ով Տեր, Մեր Տերը, ինչ գերազանց է քո անունը ամբողջ երկրի վրա։ Եթե կարելի է միասին կրկնենք. Ով Տեր, մեր Տերը, ինչ գերազանց է քո անունը ամբողջ երկրի վրա։ Սիրելիներ, եթե դուք լսեցիք այս ընթերցանությունը, ապա պետք է ուշադրություն դարձնեք մի բան, որ Սաղմոսը սկսվեց. Ով Տեր, մեր Տերը, Ինչ գերազանց է քո անունը երկրի վրա խոսքերով եւ նաեւ ավարտվեց նույն խոսքերով Ով Տեր, մեր Տերը, ինչ գերազանց է քո անունը ամբողջ երկրի վրա։ Սիրելիներ, այստեղ տեսնում ենք հետեւյալը։ Սաղմոսը սկսում եւ ավարտվում է նույն խոսքերով։ Այսինքն նա ուզում է որ մենք կենտրոնանանք Այդ խոսքերի վրա տեսնենք մեր տիրոջ մեծափառությունը, վեհությունը, գերազանցությունը եւ թե ինչպես է մեր տիրոջ վեհափառությունը, գերազանցությունը տարածվում ինչեւ երկինքներ, ինչպես գրված է այստեղ քո փառքը երկինքներից վեր հաստատեցիր։ Եթե առաջին եւ վերջին համարները Սաղմոսի Նմանեցնեմ իմ ձեռքի ափերին, առաջին համարը, որ սկսեց, եւ վերջին համարը։
Արչևից նայեմ, պետք է տեսնեմ հետևյալը, Տեր, մեր Տերը, ինչ գեղեցիկ է քո անունը բոլոր երկրի վրա. Վերջից նայեմ, պետք է տեսնեմ, Տեր, ինչ գեղեցիկ է քո անունը երկրի վրա. Եվ իմ ձեռքերի մեջտեղում եղածը պետք է ցույց տա Սաղմոսի այս երկու համարների միջև եղած պարունակությունը, որը խոսում է մարդու մասին, ով գերազանցորեն տարածում է Աստծո փառքը, Աստծո գերազանց փառքն է տարածում։ Ինչպես հետևյալ ձևով մանուկների եւ կատնակեր երեխաների բերանով օրհնություն հաստատեցիր Հիսուս Քրիստոս այս մեջբերումը կատարում է, երբ որ տաճարն էր մաքրում հաղթական մուտքը Երուսաղեմ այդ իրադարձությունների հետ կապված, երբ որ բազմությունը գոռում էր, գոչում էր, ասում էր ով սաննա Դավթի որդի, Փարաբանվի Տիրոջ անուն օրհնյալ է նա, ով Տիրոջ անունով է եկել։ Կրոնական առաջնորդները ջղայնացել էին, զայրացել էին եւ ասում էին Հիսուսին սաստիր աշակերտներին։ Իսկ Հիսուս մեջբերում կատարեց, ասեց. «Չեք կարդացել, որ գրված է. Մանուկների եւ կատնակեր երեխաների բերանով օրհնություն պատրաստեցիր»։ Նաեւ Հիսուս հետեւյալ խոսքն է մեջբերում Մատթեոս ավետարան 11-րդ խոսքի մեջ 11:25-ը հետեւյալն է ասում. Շնորհակալ եմ Հայր, որ երկրի իմաստուններից գիտուններից ծածկեցիր ու այս մանուկներին հայտնեցիր։ Ինչը հայտնեց, դրանից առաջ խոսում է, որ վայ է կարդում այն քաղաքների վրա, որտեղ հրաշներ կատարեց Կափարնայումը եւ այլը, որոնք չապաշխարեցին, չընդունեցին, բայց դրանք, ովքեր ապաշխարեցին, դարձի եկան, դա Աստծո շնորհն է, որ Աստված հայտնեց Տեր Հիսուս Քրիստոսի փրկիչ լինելը ժողովրդին եւ իրենց մեղավորությունը։ Ուրեմն այս աղմոսը ուզում է խոսել պարունակությունը մարդու մասին է, որ մարդը մանուկ փոքրիկների մասին չէ, այլաբանական իմաստն է, որ ժողովուրդն է, որ փարաբանում եւ օրհնում է Տերոջը, եւ համեմատություն է գալիս մարդու եւ Աստծո մյուս ստեղծագործությունների հետ։ Օրինակ երկինքը, երկիրը, լուսինը եւ այլը, ինչ հրաշք եւ ինչ հսկայական ստեղծագործություն։ Մարդը փոքրիկ է, մարդը շատ փոքր է, բայց Տերը այցելում է, Տերը մարդու միջոցով փառավորվում է, մարդը տարածում է Աստծո փառքը, կամ հրեշտակները, որ զորությամբ ուժեղ են, կարեւոր են, ասում է հրեշտակներից մի քիչ ցածր դրեցիր եւ փառքով ընդունեցիր։ Այո, հրեշտակներ, որոնք մեղանչեցին, նրանք ապաշխարելու, դառնալու հնարավորություն չունեն, բայց մարդը հնարավորություն ունի ապաշխարելու, դառնալու եւ փառքով ընդունվելու Տիրոջ կողմից։ Եվ մարդուն էլ Տերը դրեց կառավարիչ երկրի վրա, նրան հանձնեց ղեկավարություն, առաջնորդությունը կենդանական աշխարի վրա։ Տերը թող օրհնի, ով Տեր, մեր Տերը, ինչ փառավոր է, ինչ հրաշալի է, ինչ գերազանց է քո անունը ամբողջ երկրի վրա։ Սիրելիներ, տարածենք Աստծո փառքը, տարածենք նրա մեծությունը, գերազանցությունը, միշտ փառավորելով եւ օրհնելով նրա սուրբ անունը։ Այո, իսկ հիմա պետք է անցնենք հոգևոր երգեր երգելու, օրհներ բարձրացնելու։ Առաջին երգը շատ հանրածանոթ է, պետք է երգենք «Բարձրյալ Աստված, հավիտենական Աստված, որը ստեղծեց ծովը, ցամաքը, երկիրը, երկինքը, ամեն բան նա ստեղծեց»։ Մեր Տիրոջ անուններից մեկը «Բարձրյալ Աստվածն» է, նա մեր արարիչն է, մեր ստեղծիչը։ Եվ մենք մեծարում ենք նրան, ես մեծարում եմ քեզ, արքա Հիսուս, բոլորի սրտերը խոնարհվում են քո առջև, եկեք խոնարհվենք եւ մեծարենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Yeah.
Բացի խոսքերով Աստծուն օրնելուց ինչպես կարող ենք նրան օրնել Սրտիս միակ փափագը Տիրոջ ճանաչելն է Սա հաջորդ երգն է որ պետք է երգենք միասին եւ սրան այս երգով պիտի շարունակենք օրնել Տիրոջը ինչպես օրնենք Տիրոջը երբ որ երգում ենք այս երգի խոսքերը մեզ օգնում են օրնել Տիրոջը մենք Տիրոջը կարող ենք օրնել երբ որ մեր կյանքը հանձնում ենք նրան Մենք Տիրոջը կարող ենք օրհնել, երբ որ նվիրվում ենք նրան։ Մենք Տիրոջն ենք օրհնում, երբ որ ամեն բան իր կամքի համաձայն ենք անում, երբ որ իր կամքն ենք ընտրում մեր կյանքում ամեն բանում։ Եկեք միասին օրհնենք Տիրոջը։ Հանձնվելով նրան, նվիրվելով նրան, անելով այն, ինչ որ ինքն է ուզում։ Սրտիս փափագը Տիրոջը ճանաչելն է։ Սրտիս միակ փափագը
միասին օրհնեցինք, խնդրեցինք, որ նրա սուրբ անունը փառավորվի, մեծարվի, իսկ հիմա այս երգի միջոցով պետք է խնդրենք, երգենք, որ Տերը մեզ օրհնի։ Մենք ինչպես կարող ենք օրհնվել։ Մենք օրհնվում ենք Աստծո ներկայությամբ եւ Տերը, երբ Տերը մեզ հետ է։ Ուրեմն խնդրենք իր ներկայությունը։ Մենք կարող ենք օրհնվել Եթե աստծո գործերը, հրաշքները հայտնվեն մեր կյանքում, ուրեմն խնդրենք, որ աստծո հրաշքները լինեն մեր կյանքում։ Բայց երբ որ խնդրենք, պետք է հավատով խնդրենք, պետք է ծարավով խնդրենք, փափակով խնդրենք ու հավատանք, որ Տերը առատապես պիտի տա։ Jesus.
Պատիվը Տիրոջն նրան է վայելում իշխանությունը զորությունը եւ շնորհակալ ենք որ կարող ենք Տիրոջը երգել Տիրոջը կարող ենք մեծարել օրհնել իրեն եւ օրհնվել իր կողմից իր միջոցով իր բազում միջոցներով շնորհակալություն Տիրոջը այս թանկագին առիթի համար սիրելիներ հիմա պետք է անցնենք Աստծո խոսքի մատակարարությանը պետք է միասին լսենք Աստծո խոսքը այսօր պատգամաբերն է Մամիկո եղբայր Աբգարյանը մեր լավ սիրելի եղբայրներից ով հաճախ իր այցով ուրախացնում է մեզ Աստծո ժողովրդին այսօր նա մեզ հետ կկիսվի Աստծո խոսքով եւ մենք ողջունում ենք թե Մասիսի հավատացյալներին եւ թե բոլոր սուրբերին եւ շնորհակալ ենք որ եղբայրը մեզ հետ է եւ կարող է Աստծո խոսքով ծառայել խնդրեմ համեցեք Ամեն փառքը մեր երկնավոր հորը բարեկամներ, մենք դարձյալ ողջունում ենք, փառաբանում ենք, գոհանում ենք մեր ամենակարող Սուրբ Աստվածանից այս նոր օրվա համար։ Լսեցինք բավականին փառաբանություններ, գովերգություն, այո Տեր արժան է առնելու ամեն փառքը, պատիվը, գոհությունն ու երկրպագությունը, փառք մեր երկնավոր հորը։ Եվ դարձյալ ինչպես միշտ հարցրել եմ Դարձյալ ուզում եմ հարցնել, թե որն էր այսօրվա առաջի խոսքդ, երբ որ աչքերդ բացեցիր։ Չմոռանանք երբեք, չմոռանանք ասելով «Փառք քեզ, Հայր, փառք քեզ Աստված այս նոր օրվա համար»։ Սա նոր օր է, բարեկամներ, Աստված մեզ կյանք է շնորել, որպեսզի մենք դարձյալ կարողանանք այս կյանքով ապրել իր անունի եւ փառքի համար։ Շնորհակալ ենք մեր երկնավոր հորից։ Փորձենք ավելիով պատրաստել մեր անձերը, մեր սրտերը, մեր հոգիները Աստծո խոսքի համար։ Ուզում ենք հիշեցնենք եւս անգամ, որ այսօրը որպես նոր օր ապաշխարության, ընդունելության օր է Աստծո առաջին։ Տեր այսօր էլ պատրաստ է ընդունելու մեղավորին իր մեծ ողորմությունով։ Այսօր սրա համար ուզում ենք մասնավորապես ուղերձը հղել այն անձերին, ովքեր որ միգուցե մինչև այսօր իրենց կյանքը չեն հանձնել արարիչ Աստծուն, չեն խնդրել Քրիստոսից գութ եւ ողորմություն իրենց մեղքերի թողության համար։ Տեր օրհնի մեզ, որպեսզի մենք կարողանանք խորությամբ հասկանանք այս ճշմարտությունները եւ խորությամբ ընկալելով ապրենք այս մեր պանդխտությունը ահով ու դողով։ Պետք է շարունակենք փառաբանել Տիրոջը, իր խոսքից հատվածներ պետք է տեսնենք եւ փորձենք մեր հոգեվոր կյանքը կառուցենք ոչ թե մեր նախասիրությունների հիմքի վրա, այլ մեր հոգեվոր կյանքը պետք է մենք կառուցենք ըստ Աստծո խոսքի հիմքի վրա։ Այս առումով պետք է ընթերցենք Մատթեոս ավետարանից բարեկամներ 25-րդ գլխի 1-ից 13-րդ համարը ներառյալ։ Մատթեոս ավետարան 25 1-ից 13-րդ համարները։ Այն ժամանակ կնմանվի երկնքի արքայությունը 10 կույսերի, որ իրենց լապտերները վեր առան եւ դուրս եկան փեսային դիմավորելու։ Նրանցից 5-ը իմաստուն էին, 5-ը հիմար։ Այն հիմարները վեր առան իրենց լապտերները,
բայց ձեդ վեր չարան իրենց հետ։ Սակայն իմաստունները իրենց ամաններումը ձեդ վեր առան իրենց լապտերների հետ մեկտեղ։ Երբ որ Փեսան ուշացավ, ամենքը թմբրեցան եւ քնեցին։ Կեսգիշերին աղաղակ եկավ. Ահա Փեսան գալիս է։ Դուրս եկեք նրան դիմավորելու։ Այն ժամանակ ամեն կույսերը վեր կացան եւ իրենց լապտերները պատրաստեցին։ Բայց հիմարները ասեցին իմաստուններին. Տվեք մեզ ձեր յուղիցը, որովհետեւ մեր լապտերները հանգչում են։ Իմաստուններն էլ պատասխանեցին եւ ասեցին. Մի գուցե մեզ եւ ձեզ բավական չլինի, բայց ավելի լավ գնացեք ծախողների մոտ եւ գնեցեք ձեզ համար։ Երբ որ նրան գնացին գնելու, Փեսան եկավ եւ պատրաստները նրա հետ հարսանիք մտան եւ դուռը փակվեցավ։ Եվ հետո այն մյուս կույսերն էլ եկան եւ ասեցին. Տեր, Տեր, բաց մեզ։ Նա էլ պատասխանեց եւ ասեց. Ճշմարիտ ասում եմ ձեզ, ես չեմ ճանաչում ձեզ։ Արդ արթուն կացեք, որովհետև չգիտեք ոչ օրը եւ ոչ ժամը, որ նրանում մարդի որդին կգա, ամեն։ Թող Տերը առաջնորդի մեզանից յուրաքանչյուրի սիրելի բարեկամներ, որպեսզի հասկանանք, թե ինչ է տիրոջ կամքը եւ ինչ պետք է կատարենք մենք, որ կարողանանք իր բարեհաճությունը վայելենք մեր կյանքի ողջ ընթացքում։ Ուզում ենք նախ անդրադարձ կատարենք Քրիստոսի ծնունդին, որ երբ որ Տերոջ ծննդյան օրերն էին, աշխարհը պատրաստ չէր նրա գալուստը դիմավորելու։ Նրա ծնունդը դիմավորելու։ Աշխարհը պատրաստ չէր, շատերի համար այն անակնկալ էր, անգամ հոգևոր դասի համար։ Այնպես էլ այսօր, սիրելի բարեկամներ, երբ որ քարոզում է եկեղեցում, որ Տեր Հիսուս պետք է դարձյալ գա, շատ շատերը պատրաստ չեն, շատերի համար դա պարզապես երևակայություն է։ Շատերը տարբեր մտքեր են արտահայտում, որ այդպիսի բան չի կարող լինել։ Սակայն, սիրելի բարեկամ, ուզում ենք հիշեցնենք, որ մինչև այսօր քարոզում է Աստծո խոսքը եւ Աստված երկայնամտորեն ամեն մեկիս առաջնորդում է, որ մենք կարողանանք մեր յուրահատուկ պատրաստությունը տեսնենք ըստ Աստծո խոսքի, ինչպես քիչ առաջ մենք այդ մասին խոսեցինք։ Շատ հետաքրքիր խորհուրդ ենք մենք տեսնում։ Ասում է Հիսուս Քրիստոս, ներկայացնելով այս առակը, սկիզբը այն ժամանակ։ Այսինքն այդ ժամանակը գալու է։ Մենք քիչ հետո կխոսենք այդ մասին։ Ժամանակ։ Աստված մեզ տվել է թանկագին բան, որը մենք կոչում ենք ժամանակ։ Մենք պետք է փորձենք այս ժամանակը ճիշտ օգտագործել։ Մեր անցյալ գնացած ժամանակը այլևս հետ չեն կարող վերադարձնել։ Մարդիկ կան իրենց առօրյան ապրում են, իհարկե Աստված մեզ տվել է մեր ազատ կամքի դրսևորում, ինչպես կուզենք, այնպես կապրենք։ Սակայն մենք պետք է հիշենք, սիրելի բարեկամներ, այս ժամանակը պետք է մենք ծախուառնենք, ճիշտ ապրենք, հասկանանք, մանավանդ եթե մեզ անվանում ենք որպես քրիստոնյաներ, քրիստոնյան պետք է իր ժամանակը տեղին եւ կարգապահությամբ օգտագործի Աստծո անունի եւ փառքի համար։ Պետք է ուշադրություն դարձնենք նաեւ, որ Հիսուս Քրիստոս այս առակով եկեղեցին բաժանում է երկու մասի։ Երկու մաս։ Մենք այսօր պետք է խոսենք այս խորհուրդը. Հիսուս Քրիստոս եկեղեցին բաժանելով երկու մասի, ոմանց կոչում է իմաստուններ եւ ոմանց էլ ցավոք սրտի կոչում է հիմարներ։ Եվ մենք այսօր պետք է տեսնենք Աստծո խոսքի լույսի ներքո, թե ինչպիսին է մեր հոգևոր ընթացքը, ինչպիսի խորհուրդ է ուղում Տեր Հիսուս Քրիստոս մեզանից յուրաքանչյուրին մեր այս հոգևոր կյանքի պատրաստության ընթացքում։ Նախ ասենք, որ այս 10 կույսերը իրենք բոլորն էլ ինչ էին անում։ Նրանք սպասում էին, նրանք գիտեին, որ Փեսան պիտի գա։ 10-ն էլ գիտեին։ Բայց նրանք մեկ բան չգիտեին։ Նրանք չգիտեին, թե Փեսան երբ կգա։ Այսօր մենք եւս որպես քրիստոնյա, որպես եկեղեցու մեկ մասնիկ, մենք գիտենք, որ Տեր Հիսուս պիտի գա։ Տեր Հիսուս ասեց, ես պետք է գամ։ Երբ? Ասես թե շուտով։
շուտով պիտի գամ։ Սակայն ժամեր եւ ժամանակներ ասեց ձեր բանը չէ գիտենալը։ Սակայն դուք պետք է ինչ անեք, պատրաստ լինեք։ Ուրեմն մենք նկատում ենք, որ ոմանք պատրաստ էին ապագային, իսկ ուրիշներ պատրաստ չէին այս ապագային, հետագա իրենց ընթացքին, այսինքն փեսային դիմավորելուն։ Իմաստուններ, մենք ուզում ենք որոշ խորհուրդներ վերցնենք իմաստունների այս կույսերի կյանքից, որպես դաս ինձ եւ քեզ համար, տեսնենք նրանց պատրաստությունը, եւ այս լույսի ներքո մենք տեսնենք նաեւ իմ եւ քո պատրաստությունը, մենք որքանով պատրաստ ենք։ Աստծո խոսքը ներկայացնում է, որ իմաստությունը կայանում է հոգևոր կենսակերպի մեջ։ Հոգևոր կենսակերպ առակած գրքի մեջ ասում է, որ օրինակ իմաստության սկիզբը ի՞նչն է։ Աստծո վախն է։ Եվ հետաքրքիր միտք է արտահայտում ասելով նաև, որ ովքեր են առհամարում Աստծո վախը։ Հիմարները։ Հիմարներ։ Մենք խոսում ենք իմաստությունից եւ հիմար կենսակերպից։ Հիմարություն է առհամարել Աստծո վախը։ Սաղմոս 34:11 համարից Աստծո խոսք ասում է. Եկեք որդիք, ես ձեզ սովորեցնեմ։ Ինչ? Աստծո վախը։ Եկեք, ես ձեզ ասում է բան սովորեցնեմ։ Աստծո վախը։ Եվ այնտեղ թվարկում է, ասում է, ուզում ես լավ օրեր տեսնես, բարի քաղես, ով չի ուզում այսօր։ Որևէ մարդ ինքը ուզում է օրտնություն, ուզում է բարիք։ Սակայն ասում է, դու կարևոր բաներ կա, որ պետք է քո կյանքում անես եւ պետք է չանես։ Եվ ահա այս Սաղմոսի մեջ ես կխնդրեմ, որ քո առանձնությանդ մեջ կարդա Սաղմոս 34-ը ամբողջությամբ, բայց մասնավոր ընթերցեք 11 համարից, որում ասվում է, թե պահիր քո շրթունքները, պահիր քո լեզուն չարախոսությունից, պահիր։ Զգուշ լինենք, սիրելի բարեկամներ, մենք այս մասին օրեր առաջ ենք խոսել, թե լեզուն ինչ ավերիչ գործ է կատարում։ Ուշադիր լինենք, հսկենք մեր կյանքը, հսկենք մեր կենսակերպը։ Եվ այս առումով, որպեսզի մենք կարողանանք հսկենք, Պողոս առաքյալը Կողոսացիների նամակում, Կողոսացիների առաջի գլխի 10-րդ համարում ցույց է տալիս, թե քրիստոնյան ինչպես պետք է վարի, ինչպես պետք է հսկի իր հոգևոր կյանքի ընթացքը։ Կողոսացիների առաջի գլխի 10-րդ համարում ասում է, որ դուք գնաք, ինչպես արժան է Տիրոջը, ամեն բանի մեջ հաճո լինելով նրան, ամեն բարի գործերով պտխաբեր լինեք եւ աճեք Աստծո գիտության մեջ, ամեն։ Ինչ սքանչելի խորհուրդներ են, սիրելի բարեկամներ։ Մենք ուզում ենք այս մտքերը եւս անգամ առադարձ որպես վերահիշելու համար։ Այստեղ ներկայացնում է 3 խորհուրդներ, ասում է, Աստծուն արժանի կերպով ապրեք կամ գնացեք, ինչպես որ Աստված է կամենում։ Բարեկամներ, Աստված անորոշության Աստված չէ։ Աստված մեզ, որպեսզի մենք կարողանանք ապրենք կյանք, որը իրեն է հաճելի, մենք պետք է ուշադրություն դարձնենք այս առումով, որ կարողանանք ճիշտ դասավորենք, ճիշտ ուղղորդենք մեր կյանքի հունը։ Մենք պետք է կատարենք։ Իսկ Աստված մեզ տվել է իր խոսքը, ըստ որի մենք պետք է ուղղորդենք մեր ընթացքը։ Եվ ահա այստեղ Պողոս առաքյալը թե Կողոսացիներին, թե մեզ հավատակիցներիս ասում է, Աստծուն հաճելի կերպով ապրեք, ինչպես որ Տերն է կամենում։ Իսկ Աստված իր կամքը մեզ հայտնել է կամ ցույց է տվել եւ տալիս է իր խոսքի միջոցով, Աստծո կամք։ Մենք ամեն մեկս ունենք կամք, Աստված եւս ունի կամք։ Եվ մենք պետք է փորձենք մեր մարդկային կամքը ինչ անենք, դնենք մի կողքի, որպեսզի կարողանանք թույլ տալ, որ Աստված իր կամքը կատարի մեր կյանքի մեջ։ Այո, Աստված բարի է, եւ այս կերպով էլ հետաքրքիր մտքերը արտահայտում Պողոս առաքյալ ասելով. ամեն բանում հաճո եղեք, ամեն բանի մեջ։ Ասում է, ինչ որ անում եք, այնպես արեք, որպեսզի Աստծուն հաճելի լինեք։
Ես մտածում եմ, որ եթե մենք այնպես ապրենք, որ Աստծուն հաճելի լինենք, վստահ եմ, որ նաև հաճելի կլինենք մեր շուրջ եղող մարդկանց։ Երբեմն մենք դասակարգում ենք մարդկանց իրենց կենսակերպով, ինչպես Քրիստոս դասակարգեց իմաստուն մարդիկ, հիմարներ, երբեմն մենք էլ նայում ենք մարդուն, ասում ենք հիմարի մեկն է։ Ինչի ձելնելով ենք մենք ասում հիմարի մեկն է, իր ապրած կյանքով։ Իր ապրած կյանքով, իր խոսքերով, իր կենսակերպով, իր նիստուկացով։ Սրա համար Տիրոջը խոսք ասում է, այնպես ապրեք, այնպես գնացեք, որպեսզի ամեն բանի մեջ հաճո լինեք Տիրոջը և բարի գործերով պտղաբեր։ Սա արդյունքն է, բարի գործեր, պտղաբեր, սա խոսում է մեր կյանքի արդյունքը։ Ամեն կյանք իր արդյունքը ներկայացնում է, ամեն մարդ իր կյանքով է ցույց տալիս իր կյանքի ընթացքը։ Խոսելը հեշտ է, քարոզելը հեշտ է, ուրիշներին սովորացնելը հեշտ է, կարևորը կյանքով ապրելն է։ Այս էր պատճառը, որ Իսուս Քրիստոս շատ անգամ փարիսեցիներին անվանում էր կեղծավորներ, որտեղ իրենք ասում էին բան ուրիշներին, սովորեցնում էին, սակայն ցավոք սրտի նրանք իրենց կյանքով այն չէին կատարում։ Այդ էր պատճառը, որ Իսուս Քրիստոս ասում էր. Լսեցեք նրանց, ինչ որ ասում են, լսեցեք, արեք, պահեք ու կատարեք, բայց նրանց գործերի պես մի գործեք։ Ուշադիր լինենք, ամեն բարի գործերով պտղաբեր, իմաստուն մարդ, մենք պետք է հետևենք, եթե մենք մեզ իմաստուն ենք համարում մեր հոգևոր կյանքի ընթացքի մեջ, տեսնենք, թե արդյոք այս խորհուրդները մեր կյանքի ներսում ունենք, ապրում ենք, թե ոչ։ Եվ վերջին միտքը ասում է, աճեք Աստծո գիտության մեջ, Աստծո գիտություն։ Դեռ հին ուղտից մենք տեսնում ենք, որ Աստված ասում էր, իմ ժողովուրդը գիտություն չունենալու պատճառով իմ ճանապարհներից խոտորվեցին։ Աստծո գիտություն, որտեղից է գալիս Աստծո գիտությունը, իհարկե Աստծո խոսքից։ Եթե քրիստոնյան, եթե անձը, որ իրեն հավատացյալ կամ քրիստոնյա է համարում և ժամանակ չունի Աստծո խոսքին, ժամանակ չունի աղոթքին, բնականաբար նա չի ունենա հարկ եղած գիտությունը հոգևոր իր կյանքի ընթացքը ճիշտ ղեկավարելու համար։ Ուշադիր լինենք, իմաստուններ, Աստծո խոսքը հորդորում է, որպեսզի մենք իմաստությամբ վարվենք, իմաստությամբ վարվենք իր անունի և փառքի համար։ Հաջորդ խորհուրդը, սիրելի բարեկամներ, Հիսուս Քրիստոս, ինչպես ասացինք, հաջորդ միտքը հիմարներ, այս միտքն է, որ ինքը խոսում է, և մենք տեսնենք, թե ինչում էր կայանում և ինչումն էր այս հիմարության խորհուրդը։ Ասենք, որ հոգևոր կյանքը, պատրաստության կյանք, այն պետք է միշտ հարատև ընթացք ունենա։ Հոգևոր կյանքի պատրաստությունը պետք է հարատև լինի, անընդհատ պետք է լինի։ Լավ սկսել ենք, լավ ընթանանք, փորձենք լավ էլ ավարտ ունենանք։ Երբեմն մարդիկ հին նախկին իրենց հուշերով ասում են, օրեր կար, այսպես ծառայում էինք, այսպես միաբանություն կար, ինչ փոխվեց որ, ինչ փոխվեց։ Այդ ընթացքը մենք պետք է փորձենք դարձյալ իր հունով առաջնորդել, որպեսի կարողանանք ապրել ինչպես որ սկսեցինք, այնպես էլ շարունակենք։ Լավ սկսել ենք, փորձենք լավ էլ շարունակենք, սիրելի բարեկամ։ Ունենք օրինակ Աստծո խոսքից, որը մեզ սովորեցնում է այս երկրորդ խորհրդի հիմարներ, որ Իսուս Քրիստոսը հիմար անվանեց այն անձերին, ովքեր որ գիտեին, որ փեսան պիտի գա, սակայն հարկ եղած պատրաստությունը չէին տեսել։ Մենք ուշադրություն պետք է դարձնենք օրինակ, որը գտնվում է երկրորդ մնացորդած 26-րդ գլուխը ամբողջությամբ։ Երկրորդ մնացորդած 26-րդ գլուխը, հնարավոր է մեզանից շատերին հայտնի է ոմանց ոչ, ասենք, որ
այն ներկայացնում է Ոզիա անձնավորության, ով որ դարավ թագավոր, նրա կյանքը եւ նրա կենսագրությունը։ Հետաքրքիր է, ասում է 16 տարեկանում Ոզիան թագավոր դարձավ։ Շատ լավ սկսեց իր ծառայության, իր թագավորության ընթացքը։ Առաջնորդեց ժողովրդին դեպի կենթանի աստվածապաշտության։ Եվ հետաքրքիր միտք մենք ունենք 5-րդ համարում, երկրորդ մնացորդած 26-ի 5-ում, ասում է, քանի ժամանակ, որ նա խնդրում էր տիրոջը, Աստված նրան հաջողություն էր տալիս։ Մենք խոսում ենք հարատևության մասին։ Հարատևություն, երկրպագություն, աստվածպաշտություն, հավատարմություն, սրանք պետք է հարատև լինեն։ Քանի ժամանակ, ասում է, քանի դեռ Ոզիան խնդրում էր Տերը նրա գործերին հաջողություն էր տալիս։ Այո, Տերը հավատարիմ է։ Քիչ առաջ մենք փառաբանության մեջ լսեցինք, ինչ սքանչելի Աստված, ինչ սիրող եւ ողորմած Տեր է։ Հավատարմություն է պահում Աստված, եւ մենք նույնպես պետք է հավատարմություն պահենք։ Եթե արարիչ Աստված հավատարմություն է պահում, առավել եւս ես եւ դու պետք է սովորենք, սիրելի բարեկամ։ Բայց գրված է, ասում է 16-րդ համարում, երբ որ զորացավ, ինչ եղավ, ասում է, նրա սիրտը հպարտացավ այն աստիճանի, որ սկսեց Աստծո առաջին մեղ գործել, չարություն գործել, հպարտություն։ Լավ էր սկսել մարդը, թագավորը, լավ էր սկսել։ Աստծուց հարցնում էր, Աստծու առաջնորդություններ խնդրում, Տեր առաջնորդում էր, սակայն, ասում է, երբ որ զորացավ, նրա սիրտը հպարտացավ եւ արդյունքում միշտ տեղ ունեցավ Աստծո պատիժը։ Զգուշ լինենք, սիրելի բարեկամներ, զգուշ լինենք մեր հոգեոր կյանքի ընթացքում։ Լավ է սկսել, ունեցի լավ ընթացք եւ ունենանք լավ ավարտ։ Խոսողը ինքը Տեր Հիսուս Քրիստոսն է, թե ինձ եւ թե քեզ։ Այս հատվածի մեջ Հիսուս Քրիստոս, որ ներկայացնում է այս 10 կույսերի առակը, մենք ուզում ենք տեսնել այս հիմար կույսերի պահով մեկ խորհուրդ, որ ասում է, նրանք չէին վերցրել հարկ եղած այս պատրաստությունը, յուղը չէին վերցրել իրենց հետ, լապտերը կար, բայց յուղը չկար։ Գիտեք ինչ, եթե մենք նայենք հատվածին, պետք է տեսնենք, որ նրանք յուղը չէին մոռացել։ Նրանք չէին մոռացել, չի գրված, որ մոռացել էին, այլ չէին վերցրել։ Հիսուս ներկայացնում է, որ նրանք գիտեին, որ Փեսան պիտի գա, գիտեին, սակայն չէին պատրաստվել, անտես էին արել։ Եվ ահա, մենք 12-րդ համարում տեսնում ենք միտք, ասում է, երբ որ նրանք գնացին, որպեսի յուղ վերցնեն եւ հետ վերադարձան, եւ ահա 12 համարի մեջ ասում է, Տեր, Տեր, բաց մեզ։ Տեր, Տեր, բաց մեզ։ Մենք Աստծո խոսքի մեջ տեսնում ենք խորհուրդներ այս ուղղությամբ, թե ինչպես, օրինակ, Մաթեոս Ավետարանի 7:21-22 համարներում Հիսուս Քրիստոս ասում է. «Ամեն ինձ Տեր, Տեր ասողը չէ, որ կմտնի երկնքի արքայությունը»։ Այն ժամանակ ասեն նրանք, Տեր, Տեր, քո անունով հրաշքներ գործեցինք, զորություններ գործեցինք, ասում է, ես կասեմ, դուք ով եք, ես չեմ ճանաչում ձեզ։ Եվ ահա տեսնում ենք այս խորհրդի մեջ հիմար կույսերի պարագայում եւս տեղի ունենում հետեւյալը։ Բարեկամներ, նրանք վերադառնում են եւ ահա այս իրավիճակը նույնն է։ Նրանք ասում են, Տեր, Տեր, դուրը բաց, մենք եկանք։ Հիսուս Քրիստոս ասում է, ով եք դուք, ով եք դուք, մենք քեզ սպասողներն ենք, մենք եկանք, ասում է, թե ինձ սպասողները որտեղ են, ներսում են, իմաստուները ներսում էին, սակայն ասում է, դուք ով եք, ես ձեզ չեմ ճանաչում։ Լինել ճանաչված Տեր Հիսուս Քրիստոսի կողմից կամ լինել մերժված։ Փորձենք քննենք մեր կյանքի ընթացքը,
բարեկամներ, քննենք վերստին ծնված քրիստոնյան, անձը, ով իրեն համարում է որպես քրիստոնյա, անձը, ով իրեն համարում է որպես սպասող, նա պետք է պատրաստություն տեսնի հոգով և գործերի զորությունով։ Սա պետք է լինի պատրաստություն, հիմարները որպես սպասող միջավայրից, որ դուրս էին գնացել, վերադարձան և տեսան, որ դուրը փակված է։ Նրանք գտնվում են մեկ տեղ, որտեղ բոլորն է սպասում էին, սակայն նրանք արժանացան ցավոք սրտին այս պատասխանին։ Տերը թող առաջնորդի մեզ, սիրելի բարեկամներ, Տերը թող առաջնորդի, սա ցավալի ավարտ է։ Տերը ասում է, դուք ով եք, ով եք դուք, ուշադրություն դարձնենք, ով ենք մենք, ով եմ ես, ով ես դու, քո հոգևոր կյանքի ընթացքին։ Տերը ասում է, սպասողները պետք է լուրջ պատրաստություն տեսնեն։ Եվ Տերը ասում է, ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ քեզ, ճշմարիտ, ճշմարիտ արտահայտությունը, բարեկամներ, սա հաստատուն խոսք է, անփոփոխ ճշմարտություն է, սա փոփոխման ենթակա չէ։ Ուզում ենք մեկս մյուսի հարցնենք այս օրտնյալ լուսաբացին. Ինչպիսին է քո, ինչպիսին է իմ պատրաստությունը։ Տերը քննում է մեր ամեն մեկիս կյանքը։ Շատ կարևոր է, շատ կարևոր։ Փեսան պիտի գա, երբ Հիսուս պիտի գա, երբ այսօր որոշ մարդիկ խուճապ, ինչպես նախորդ անգամներ մենք ուզում ենք ուշադրության հրավիրենք, խուճապի են մատնում հասարակությանը։ Ասում են, սա նշան է այս իրավիճակ, այս հիվանդագին երևույթը, որ աշխարհով մեկ տիրում է, սա աշխարհի վերջն է։ Այն դեպքում, երբ որ Տերը ասեց, ոչ ոք չգիտի, իսկ հայտնվում են մարդիկ, որ ասում են, սա աշխարհի վերջն է։ Բարեկամներ, իրավիճակները չեն, որ մեզ պետք է մղեն այս պատրաստությանը, այլ տիրոջ խոսքը։ Առաջի դարից մինչև այսօր շատ իրավիճակներով է անցել մարդկությունը, և անցնում է, և անցնելու է։ Սակայն Հիսուս ասեց, ձեր բանը չէ գիտենալ ժամերը և ժամանակները։ Պատրաստ լինենք տիրոջ խոսքի հիմքի վրա, դարձյալ ուզում եք հիշեցնենք, ուշադրություն դարձնենք, թե մենք որ կարգին ենք դասվում։ Վերջացնելով ուզում ենք հարցնենք մեկս մյուսի, որ դասին ես կարգվում որպես հավատակից մարդ, որպես քրիստոնյա, որ դասին ես կարգվում։ Եթե որևիցե մեկին հարցնենք, ասենք, դու որ դասին ես, մարդը պիտի ասի, ես իմաստունների դասին եմ կարգվում։ Դա պետք է ասի ոչ թե խոսքերը, այլ մարդու գործերը։ Թող Տեր օրհնի, որպեսզի մենք կարողանանք շատ ուշադրությամբ հետևենք մեր ընթացքին, զորություն խնդրենք և կուզենայինք կարճ աղոտք բարձրացնել առաստված, որպեսզի Տերը դարձյալ շարժիր Սուրբ Հոգով մեր ամեն մեկիս կյանքերը, մեր ամեն մեկիս սրտերը, որպեսզի կարողանանք հասկանանք, թե որն է Տիրոջ կամքը մեզանից յուրաքանչյուրի կյանքում։ Կարճ աղոտքով փառաբանենք և Տիրոջը հանձնենք մեր անձերը։ Երկնավոր Հայր, մենք դարձյալ քո առջև ենք, շնորհակալ ենք այս կյանքի խոսքիդ համար, այս հնարավորության համար, որ այսօր էլ բաց ես թողել հույսի փրկության դուռը, և այդ դուռը դու ես Քրիստոս, որ ասացիր, որ քեզանով ներս մտնողը կյանքը գտնի։ Հայր, ողորմիր ինձանից սկսած ամեն մեկին, ով որ լսում է այսօր խոսքը, օգնի, որպեսզի ինքը իրեն տեսնի, թե ինչպիսին է իր հոգևոր կյանքի պատրաստությունը քեզ դիմավորելու համար։ Օրհնիր, զորացրու ամեն մեկիս, որ ինչ որ անենք, խոսքով թե գործով, Տեր, քննենք մեր կյանքերը, թե արդյոք հավատքի մեջ ենք, թե ոչ, որպեսզի ամեն բանի մեջ քո սքանչելի ու մեծ անունը փառավորվի, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, ամեն։ Շնորհակալություն, փառք Տերոջ, սիրելիներ, այո, պատգամ հետևյալն է, Հիսուս ասում է, արթուն եղեք, որովհետև չգիտեք ոչ օրը, ոչ էլ ժամը, երբ մարդի որդին կգա, բայց պատրաստվեք,
բայց արթուն եղեք եւ եղբայրը որ ասաց այս խոսքերը հիշենք ասով ախով ապրել հաճելի լինել իրեն բարի գործերով պտղաբերվել եւ աճել աստծո գիտության մեջ պետք է պատրաստվել սիրելիներ պատրաստվեք պատկերացրեք որ մենք բոլոր հավատացյալներս անկախ դրանից երկելու տաղանդ ունենք թե չունենք բոլորս մի երկչախումբ ենք եւ երկրի վրա պարապում ենք փորձեր ենք անում որ գնանք երկինք միասին այդ մեծ երկչախմբով երկենք գովերքենք տիրոջը իսկ ինչ է երկելու խոսքերը կան հիմա ես կասեմ այդ խոսքերը այդ երկի խոսքերը հիմա բոլորս երկելով պետք է փորձ անենք նրանք ովքեր հույս ունեն որ հանդիպելու են երկնքում Հիսուս Թագավորին ապա պետք է սովորեն այս երկի խոսքերը այս խոսքերը գրված են հայտնության գրքի 15-րդ գլխի 2-րդ համարից սկսած 2 3 4 այս 3 4 2 համարի մեջ 3 եւ 4 համարների մեջ գրված է այս երկի խոսքերը այստեղ պետք է պատրաստվենք ինչ են երկելու այս երկը նախ կոչվում է Գառնուկի երկ այսինքն նվիրված է Աստծո Գառնան Հիսուս Քրիստոսին եւ այս խոսքերի հեղինակը երկը հեղինակված է Աստծո ծառա Մովսեսի կողմից Երկը հետևյալն է. Ինչ մեծ հրաշալի են քո գործերը, Տեր, Փառքով Տեր լսված երկիրը, ով չի վախենա ու չի գովի քեզ, Տեր, միայն դու ես արժանի։ Եկեք միասին պատրաստվենք այս երկը եւս պատրաստությունը Հիսուս Քրիստոսին դիմավորելու համար։ Հայտնություն 15:2-4։ Երկենք միասին։ Սուրբ ես, Սուրբ ես, Սուրբ ես Տեր Աստված ամենակալ Սուրբ ես Սուրբ ես Հիսուս միայն դու ես Սուրբ Bye.
Սրելիներ կյանքը լի է տարբեր անակնկալներով, ինչպես նաև ծանրություններով, ճնշումներով, բայց Տեր Հիսուս խոստացել է լինել մեզ հետ միասին մեր կողքին։ Նա Հիսուսն է, որ ասում է ինձ մոտ եկեք բոլոր հոգնած և բեռնավորվածներ, ու ես ձեզ հանգիստ կպարգևեմ։ Մեր մարմինը կարող է հոգնել, մեր հույսը կարող է վերջանալ, մեր ուժերը կարող են սպառվել, սակայն հիշենք հետևյալ կարևոր բանը։ Հիսուս Փրկիչը մեր հոգսերը վերցնում է մեզանից և վերափոխում է օրհնության։ Ինչքան հոգսեր ունես, այդ բոլորը կարող է փոխել և դարձնել օրհնություն։ Եկեք հավատանք, եկեք վստահենք օծյալին, այս երկի կրկներքը, ցնցանք տիրոջ մով, լեցվենք իր հոգով, փառաբանենք մեր Տեր Հիսուսին, ցնցանք տիրոջ մով, լեցվենք Հիսուսով, որովհետև նա է Տերը աշխարհին։ Երբ կյանքի վիճակներ կբեռնավորեն քեզ, կրնակ տալ կգցե ճնշումեն, Հիսուս կպատվիրե, որ մենք իրեն անցնենք, մեր հոգեր, մեր հարցեր լիովին։ Ցնցացեք Տերոջ մով, լեցվեցեք իր սիրով, փառաբանեք մեր Տեր, մեր Փրկիչ։ Ցնցացեք Տերոջ մով, լեցվեցեք իր սիրով, զիան է Տեր բոլոր աշխարհին։ Եվ մարմինդ կհոգնի, և հույսըդ կհարդի, շվարած կսպասես օգնության։ Հիսուս հոգեդ կառնե, օրհնության կփոխե, հավատա վստահե օրհնյալին։ Ցնցացեք Տերոջ մով, լեցվեցեք իր սիրով, փառաբանեք մեր Տեր, մեր Փրկիչ։ Ցնցացեք Տերոջ մով, լեցվեցեք իր սիրով, զիան է Տեր բոլոր աշխարհին։ Մարմինդ կհոգնի, և հույսըդ կհատի, շվարած կսպասես օգնության։ Հիսուս հոգեդ կառնե, օրհնության կփոխե, հավատա վստահ է օրհնյալին։ Ցնցացեք Տերոջ մով, լեցվեցեք իր սիրով, փառաբանեք մեր Տեր, մեր Փրկիչ։ Նա Տերերի Տերն է և թագավորների թագավորն է։ Այսպիսով սրելիներ, ծառայության պահը մոտեցավ իր ավարտին, մենք վերջին աղոթքով պետք է ավարտենք ծառայությունը։ Եկեք միասին այս վերջին աղոթքը մատուցենք։ Հիսուս, մենք շնորհակալ ենք քո հիանալի ներգործության և խոսքի համար։ Տեր, մենք քեզ օրհնեցինք, օրհնեցինք մեր խոսքերով, մեր բառերով։ Քեզ օրհնում ենք քո առջև հաճելի բաներ կատարելով, քեզ օրհնում ենք մեր կյանքը նվիրելով, քեզ օրհնում ենք, խոստանում ենք օրհնել, փառաբանել, քեզ հնազանդել, պատվել քեզ։ Տեր Հիսուս, նաև խնդրեցինք քո օրհնությունը և իսկապես օրհնվեցինք, որովհետև վայելեցինք քո հոգու ներգործությունը և առաջնորդությունը։ Դու խոսեցիր մեզ քո խոսքի միջոցով, մեկ անգամ ևս մեզ արտնության կոչ արեցիր, որ մենք չտարուբերվենք, այլ արթուն լինենք, պատրաստվենք, պատրաստ լինենք
քեզ դիմավորելու։ Փառք ես Տեր, օրհնիր, որ ամեն մեկս պատրաստ գտնվենք, ամեն մեկս հավատանք, վստահենք քեզ, հավատքով ունենանք վերածնված կյանք, սուրբ կյանք, օրեցող, աջող և Քրիստոսին նմանվող կյանք։ Տեր, խնդրում ենք, որ դու մխիթարես սկավոր ընտանիքներին։ Տեր, խնդրում ենք, որ դու աջակից լինես, օգնես, բժշկես հիվանդներին։ Տեր, խնդրում ենք, որ դու զորացնես քո գործի մեջ աշխատողներին, ծառայողներին։ Տեր, ամեն մեկին պահես, օրհնես ու պաշտպանես։ Մենք շնորհակալություն ենք հայտնում այս ծառայության համար, պաշտամունքի համար, որ արտոնեցիր քո զավակներ հետ միասին փառավորել հորը որդուն և Սուրբ Հոգուն, որի լինի փառք, պատիվ, հիմա ու հավիտյան, ամեն։ Հիմա խաղաղության Աստվածը, որ մեռելներից հարուցանեց մեր Տեր Հիսուսին, հավիտենական ուխտի այրան շնորհիվ հոտի մեծ հովին, թող ձեր մեջ հաստատի ամեն մի բարի գործ իր կամքը կատարելու համար, և ներգործի ձեր մեջ այն, ինչ հաճելի է իր աչքի առջև, ում լինի փառք, պատիվ, հիմա ու հավիտյանս, ամեն։ Սելներ պաշտամունք ավարտվեց, բայց ունենք հայտարարությունների բաժին։ Նախ դու ասենք, որ շատերը մեզ հետևում են, նաև ոչ միայն Հայաստանի մեջ, մեր եղբայր քույրերը, որոնք մեր եկեղեցուց են, մեր հարազատներն են, նրանց անունները եթե ասենք, շատ-շատ է ցանկը, բայց թույլ տվեք այս անգամ ասել նրանց, ովքեր մեզ հետևում են Հայաստանից դուրս, օրինակ բարևներ ողջուներ ունենք, Քրիս Հեյանից, ճիշտ է, նա չի հետևում, ուղղակի իր բարևներն է ուղարկել, գիտեք, արդեն տարիքի մեջ է Քրիս Հեյանը, ինչպես նաև մեզ մեր ծառայությունները դիտում են և աղոթում բարևում են մեզ Կալամդարյան ընտանիքը Ամերիկայից, Պետրոսյան ընտանիքը Գերմանիայից, Ռեյնբորն ընտանիքը, Ֆրենկի ընտանիքը Իռլանդիայից, Ամերիկայից, Ռիչի և Շերին, նաև ինչ-որ մեկը կա, որ միշտ հավատարիմ նայեմ դիմում է, իր անունն է Իզաբել Մանուկ, այսպես է, և իհարկե շատ եղբայրներ կունեմ, որ հիմա էլ ընդհանրապաշտամունքի ընթացքում արդեն գրում են, հայտնում են, բոլորին բարևում ենք, ողջունում ենք, շնորհակալ ենք, որ դուք աղոթող եք, աջակից եք, շնորհակալ ենք, որ ամեն կերպով սատարում եք, որ ծառայությունները տեղի ունենան ու շարունակվեն, Աստված թող առատապես օրհնի ձեզ, մի մոռացեք, շարունակեք հետևել։ Ես հիշեցնեմ, որ ամեն երեք շաբթի օրը ժամը 9-ին ունենք եղբայրական սերտողություն Zoom ծրագրով, 5 շաբթի օրը ունենում ենք ուղիղ եթեր սերտողություն, շաբաթ օրը ունենում ենք
քույրական սերտողություն Zoom ծրագրով եւ կիրակի օրը ժամը 11-ին ունենում ենք այսպես հերարցակում այստեղից Բեթել եկեղեցաշենքից Կիրակնօրյա Պաշտամունքի հերարցակում Նաև մանուկների համար սելներ ունենք մանկական ծրագիր ամեն շաբաթ նոր ծրագիր է լինում Աստված թողորտնի ծրագրի համար մտածողներին պատրաստողներին գործողներին քաջալերում ենք որ մյուս դասատուները եւս մաս կազմեն այդ ծրագրի մեջ ու սրելներ առիթ է մաս կազմեք թող Աստված օրհնվի այս ծառայությամբ մանկական ծառայությունը շատ դիտումներ ունի եւ մենք աղոթում ենք որ Տեր հնարավորություն տա ավելի ավելի ընդլայնենք այս ծառայությունը գիտեմ որ աղոթող եք գիտեմ որ քաջալերում եք գիտեմ որ շատ եք սիրում մենք էլ ձեզ շատ ենք սիրում եւ կարոտել ենք սիրելիներ իդ մի մնացեք մասնակցեք Տիրոջ տան գործին ծառայությանը թող Աստված բոլորիս ամեն կերպով օգնի Նաև հիշենք այս կազմակերպչական բանը։ Մի մոռացեք դիմակները, դիմակները։ Վարշավայի վերջին վերլուծություններից մեկ հետևյալն էր, որ օջախի աղբյուրները հանդիսանում են շենքի բակերը, բակերից, որովհետև մարդիկ շատ ազատ կերպով շփվում են բակում իրենց իրար հետ առանց դիմակների։ Փոխարենը տեսնեն օրինակ վերցնեն նրանցից, ովքեր դիմակներ են կրում, այլ օրինակ են վերցնում նրանցից, ովքեր դիմակ չեն կրում։ Միշտ էլ այդպես է։ Լավ մարդուց օրինակ չեն ուզում վերցնել, նրան հետևել։ Այլ մեկը որտեղ խախտում, որտեղ մի բան կա, որտեղ որ դամեր մեղանչական բնություն է, հասկանալի է։ Խնդրում եմ, սիրելիներ, դուք օրինակ եղեք, դուք օրինակ ծառայեք, օգնեք միասին այս գիտակցությունը ձևավորում մեր մեջ եւ այսպես մեր լումայով, մեր աշխատանքով, մեր վարքով, մեր հնազանդությամբ, կարգապահությամբ կարողանանք դուրս գալ այս չարիքի, այս փոթորիկի միջից։ Տերը բոլորիս հետ։ Հուսամ դժվար չէր այդ վերջին խնդրանքը դուք կարող եք հետևել եւ իրականացնել։ Տերը թողորտնի բոլորիդ։ Բոլորիդ սիրում ենք, կարոտել ենք եւ աղոթում ենք։ Ուզում ենք, եթե Տերը կամենա տեսնել, հասնենք այդ օրվան, երբ բոլորս միասին կլինենք Աստծո տան մեջ։ Փարաբանելու, երկրպագելու, պաշտելու իրեն։ Իսկ եթե ոչ, ապա թող Տերը մեզ պատրաստի երկնքի համար։ Եթե ոչ այստեղ, ապա երկնքում, թող իր փառքը լինի, իր անունը փառավորվի ու տարածվի։ Տերը օրհնի, շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։